Pragaium, iar că masnacțelui european ca acacan hamanchi gagata jogovin, e ait șorgeanacum, caraco, handipume nahatesvat, im e aderbejan nahagai, e Franța nahagai, e evramician horti nahagai micev, naev nahatesvat e handipum Turcia nahagai het, dra hanara vulcam masin menghaita releng. Եվ նաև իհարկե հիմնական հանդիպումները կլինեն, եթե որևէ բան չփոխվի, հիմնական հանդիպումները կլինեն սրանք, այս ուղություններով, որը ըստ էության խաղաղության օրակարգի, ընդհանուր խաղաղության օրակարգի քննարկման մեջ է տեղավորվում, պիտի տեղեկացնեմ նաև, որ Պրագայից մեկնելու եմ Սանկտ Պետերբուրգ, որտեղ մասնակցություն եմ ունենալու անկախ պետությունների համագործակցության ոչ պաշտոնական գագաթաժողովին, եւ նկատի ունեմ, եւ նաեւ մեր գործընկերները, մեր դիվանագիտական համակարգը, մեր խորհրդանական գործընկերները շատ ակտիվ աշխատում են, բայց ես պիտի հարց հնչեց, եւ այդ հարցի ոչ թե հեղինակի, այլ ցիտվող հեղինակի ձևակերպումը կարծում եմ էլի պիտի մեկնաբանեմ, որովհետեւ ես հասկացա, որ մարդիկ կան, ովքեր մեզ մեղադրում են Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու մեջ։ Ես ուզում եմ էլի հստակ արձանագրեմ, չնայած մի քանի անգամ արձանագրել եմ։ Արդյոք Հայաստանի որևէ իշխանություն Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի կազմում, և որ իշխանությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Այո, Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, և դա իրականացվել է ձեր հիշատակած Վարդան Ոսկանյանի հեղինակությամբ, որովհետև այն պահին, երբ Հայաստանը ընդունել է մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք, այդ պահից սկսած ճանաչել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Ես այս ամբյոնից այդ թեմայով մի ժամանոց ելույթ եմ ունեցել, և ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այդ մի ժամանոց ելույթին հետո որևէ բովանդակային հակադարձում տեղի չի ունեցել, որևէ։ Ասենք մեկը չի ասել, չէ, այդպես չի, հիմա պետք չի բան անել, այսպես հիստերիկ հայտարարություններ անել, և ավելին ասեմ, Վարդան Ոսկանյանն է եղել, որ հրապարակային Հայաստանի Հանրապետությանը ճանաչել է օկուպանտ, և Հայաստանի Հանրապետությունը Վարդան Ոսկանյանի և իր ղեկավարի այս երկու գործողությունները չի կարողացել հաղթահարել, այո, մինչև այսօր չի կարողացել հաղթահարել, և մենք պետք է խոստովանենք, որ այդ հայտարարությունները մենք հնարավորը երբևէ չկարողանանք հաղթահարել։ Մենք հիմա փորձում ենք կառավարել այդ հայտարարության հետևանքները, որովհետև այն ժամանակ ոչ թե Վարդան Ոսկանյանն ու Ռոբերտ Քոչարյանն են ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, այլ Հայաստանի Հանրապետությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, թող լացակումած կամ խրող ելույթներ չունենան, և դա տեղի ա ունեցել 2007 թվականին, և դա եղել է իշխանության փոխանցման 2007-2008 թվականի իշխանության փոխանցման կոմբինացիայի մասը։ Սերժ Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանն են Հայաստանը ճանաչել Ադրբեջանի մաս, հիմա մենք բոլորովս Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս, էթելը կարողա լեզվի սայթակում չի, տեղ ուրիշ խորքեր էլ կան, եթե ճիշտ լսեցի, ես ինչ ասեցի, և հետևաբար Ռոբերտ Քոչարյանն է Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի մաս, Լեռնային Ղարաբաղին դուրս թողնելով 1998 թվականին բանակցային գործընթացից, և գնալով 99 թվականի նոյեմբերին վավերացնելով ՀՀԿ անվտանգության Ստամբուլյան խարտիա։ Հիմա արդյոք մենք պայքարել ենք այդ որոշումների դեմ,
որպեսզի այդ որոշումները կարողանանք հետ պատտել։ Իմ նսած որոշումները, այո, մենք պայքարել ենք եւ բոլորը եք տեսել, թե մենք ինչպես ենք պայքարել։ Արդյոք հաջողել ենք։ Ոչ, չենք հաջողել։ Չենք հաջողել։ Եվ ժամանակն է խոստովանել, որ երևի չենք էլ հաջողելու։ Բայց այդտուն վրա են ինչ ուզում բարթել։ Ուն վրա են ինչ ուզում բարթել։ Այսինքն այս մոտեցումը Հայաստանը ճանաչել է արդյոք Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս։ Այո, ճանաչել է, եւ դրա հեղինակը Վարդան Օսկանյանն ու Ռոբերտ Քոչարյանն են, եւ Սերժ Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանը այդ ժառանգությունը ընդունել են որպես իշխանություն ստանձնելու նախապայման։ Ռոբերտ Քոչարյանն էլ 98 թվին իշխանությունը ստանձնելու նախապայման որպես Ղարաբաղը դուրս է թողել բանակցային գործընթացից, դրանով դնելով անկյունաքարը, եւ գնացել է Ստամբուլյան խարտյան վավերացրել է, որտեղ ասվել է, որ ես այս ամբիոնից մեջ բերել եմ։ Այն ժամանակ կարող է Բաղրամյանում խորոված անելով են զբաղված, չեն լսել։ Բայց ես մեջ բերել եմ կտորները ամբողջական այդ փաստաթղթերից, որտեղ ասվում է, որ Եվրոպայում անվտանգության խարտիան վավերացնելով նրանք ասել են, որ այդ թվում երկրներում ապրող ժողովուրդների իրավունքների եւ ազատությունները ոչ միայն չեն խաթարում, այլև ընդհակառակը ամրապնդում են տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը։ Այդ էս իրանք են ստորագրել իրանք կոտրած ձեռներով, թող չփորձեն մեզ վրա որևէ բան բարդեն։ Մենք պայքարել ենք, այո, անկեղծ պայքարել ենք, անկեղծ ենք պայքարել բանի համար, դա հետ շրջելու համար։ Անկեղծ ենք պայքարել։ Եվ ես ձեզ ուզում եմ մի հանգամանքի մասին, որի մասին հրապարակային չեմ խոսել, բայց ուզում եմ խոսել։